Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արամեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի ընտրություններու հերթական թեկնածուն։ Հիշելով Արայի ճակատամարտը 1918 թվականի սեպտեմբերի 19-ը։ Ձբյալ հայերու զննումը, անդեսանելի հայերը Թուրքիո մեջ։ Ապրելով ցեղասպանության հետ իսլամական պետության հարձակում են 4 տարի անց։ Ռուսական S-400-ի վաճառքը Թուրքիային աղետ է Ամերիկյան Միացյալ Նահանգներու համար։ Սինջարի մեջ եզիներուն թեմ իրականացված հարձակումները գորակվին ցեղասպանություն։ Գարաբեդ Թոփուզյանը իր տեխնազություն առաջադրած է Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականին գայանալիք ընտրություններուն։ Նշենք, որ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի պատգամավորի տեխնազուներու առաջադրումը սկսած է 2018 թվականի փետրվար 1-ին։ Պատգամավորության տեխնաձույն գոմը իրականացվող ստորագրահավաքը կգայանա հատուկ հաստատված ձևաթուղթերու միջոցով։ Տեխնաձուն պետք է ներկայացնի ինքնագեն սակրություն, կորձունեության համարոտ ծրագիր և իր վերապատրաստման վկայականը։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կգազմվի Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնակիրն ունենալը բարդատիր է պատգամավորության տեխնաձույն համար։ Տեխնաձուն իր առաջադրման համար պետք է հավաքե և ներկայացնե Արեմեդյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն առնվազն 200 ստորագրություն։ Ընտրություններում մասնակցելու պայմաններուն գրնակ ավելի մանրամասն ծանոթանալ Արեմեդյան Հայաստանի հեռուստատեսության գայքեչեն։ Ողջ աշխարհի հայությունը գիհիշե, որ 98 տարի առաջ 1920 թվականի օգոստոս 4-ին Գիլիկիո մեջ ֆրանսական հովանիի ներքո կազմավորվեցավ անկախ հայկական պետություն, որ սակայն կարճ կյանք ունեցավ։ Նույն ժամանակահատվածին հայերը գիհիշեն Արայի ճակատամարտի 100-ամյակը 1918 թվականի սեպտեմբեր 19-ին, երբ հայ զինվորականները կազմեցին հայկական զորակունթը, հաղթեցին թուրք-գերմանական ուժերուն, խթանելով առաջին համաշխարհային պատերազմի ընթացքին միջին արևելքի մեջ թաշնագիցներու վերջնական հաղթարշավը։ Հայկական զորակունթը 1916-1920 թվականներուն հայկական կամավորական զորամասը կազմավորվեցավ 1916 թվականին ֆրանսական փանագի կազմին մեջ։ Հայկական զորակունթը առաջին անգամ պատերազմական գործողություններուն մասնակցեցավ 1918 թվականի սեպտեմբեր 19-ին։ Զորակունթը օսմանա-գերմանական զորքերու նկատմամբ փայլուն հաղթանակ դարավ, փոխելով պատերազմի ընթացքը։ Հայկական զորակունթը շարժեցավ թեպի Գիլիկիա, Քրաված Ադանա, Այնթաբ, Մարաշ, Ուրֆա և այլ գետրոններ։ Դեղահանված հայերը սկսեցան վերադառնալ իրենց տուները և վերականգնել իրենց կյանքը։ Ֆրանսայի արևելյան քաղաքականության մեջ տեղի ունեցած շրջադարձեն հետո զորակունթը ենթարկվեցավ մասնագի, իսկ 1920 թվականի օգոստոսին վերջնական լուծարման։ Ավետիս Հաջյանը կներկայացնե ցեղասպանութենեն սպիացած մշակույթը, ուր հայերը կմերժեն իրենց ինքնությունը։ Իրլանդական Irish Times բարբերական ընտրատարծած է Ավետիս Հաջյանի «Քախնի ազգային թուրքիո ձբդյալ հայերը քիրքին» մանրամասներ ներկայացնելով քիրքի բովանդակության և հեղինակի ապրումներու մասին։ Հոտվածը կներկայացնենք ամբողջությամբ։ Եթե դուք երբևէ այցելեք Թուրքիա, գահանտիպիկ մարդկանց, ովքեր ցեզի կթվա թե թուրք են, բայց իրականության մեջ կրնային լավ հայ են լալ։ Ավետիս Հաջյանը «Քախնի ազգային թուրքիո ձբդյալ հայերը քիրքի» հեղինակն է և 3 տարի ճամփորդած է պատմական Հայաստանը ներս, հանդիպելով լեռնականներու, ովքեր կգրեն իրենց 1.5 միլիոն ազգագիտների ոչնչացողներու թիմակը։ Իր ճամփորդություններու ընթացքին անգպնդրե մարդկանց այն քյուղերուն և քաղաքներուն մեջ, որոնք կգտնվին Արեմեդյան Հայաստանի տարածքին, զրույցի բերնվելով որևէ մեկու հետ, ով իր հետ կխոսի, բայց հաջող ժխտման ականատես կդառնա։ Քիրքը մեզի ցույց կտա Արեմեդյան Հայաստանի լեռնային գանկն այսօր, ամենամյա թեյա հավաքությունը ողջ ընտանիքի կողմէ, անասպահությունը Արարատի սվերինդակ։ 2014 թվականի ամռան իսլամական պետություն խմբավորման զինյալները հարձակվեցան Մուսուլի, Աբանին, Վեյի հարթավայրերուն վրա։ Անոնք քրիստոնյաներու և եզդիներու պատմական հողեր են դեղահանեցին ավելի քան 100,000 մարդ։ Օգոստոսի առաջին շաբթվա ընթացքի իսլամական պետության զինյալները հարձակում կործեցին Սինջարի եզդի համայնքին վրա, քանի օրվա ընթացքին անոնք կոտորեցին 10,000 եզդիներ։ 6,417 մարդ քերևարվեցավ, անոնց մեջ շատերը վաճառվեցան ըստրուգության։ Նինվեի հարթավայրին բնակող հարյուրավոր քրիստոնյաներ, որոնք չէին փախած, գլխատվեցան, խաչվեցան, սերական ըստրագացման և ստիպողապար գերոնապոխության ենթարկվեցան։ 4 տարի անց 100,000-ավոր եզդիներ, քրիստոնյաներ և ուրիշներ թեր դեղահանված են և չեն գրնար ապահով վերադառնալ իրենց տուները։ 3,000 եզդի կանայք և երեխաներ և տասնյակ քրիստոնյաներ անհետ կորած են։ Իրաքի քրիստոնյա համայնքը խարխլված է, 90%-ը սկսած 2003 թվականին հերացած են երկրեն։ Ովքեր փրկված են իսլամիստներ են, խորաբես հոգեկան ցնցումի են ենթարկված են, թիմակայելով այդ փորձունեություններուն։
Օգոստոսի 3-ին Հյուդսոնի ինստիտուտը կքննարկեր Նինվեի հարթավայրի եւ Մոսուլի էթնիկ եւ կրոնական խմբավորումներու ներկայիճակը 2014 թվականի հարցակումներու ետնապատկերներն։ Գմասնակցեին նաեւ Ամերիկան Միացյալ Նահանգներու մեջ Իրաքի դեսպան Ֆարեդ Հասենը եւ Քուրդստանի տարածքային կառավարության ներկայացուցիչը Միացյալ Նահանգներու մեջ Սամի Աբդուլ Ռահմանը։ Ներկային գրոնական ազատություններու ինստիտուտի կորձաթիր դնորեն Գենտ Հիլը, ազատ եզդիական հիմնադրամի դնորեն Փարի Իբրահիմը եւ այլք։ Ոշինգտոնի եւ Անկարայի միջև զանազան հարցերով վերաբերյալ գեցվածքի իդարբերությունները գշարունակեն աջիլ։ Ամերիկան Միացյալ Նահանգներու պետքարտուղարի քաղաքական ռազմական հարցերով օկնականը ըսկ ուշացուցած է Անկարային, որ ռուսական S-400 հակաօդային պաշտպանական համագարքեր իր ցերբերելուն թեմա Ամերիկան Միացյալ Նահանգները եւ որ այդ՝ միդի աստե երկու երկրներու միջև հարաբերություններու վրա հաղորդած է Fars News լրատվական գործակալությունը։ Վերջերս նշանակված պետքարտուղարի քաղաքական ռազմական հարցերով օկնականը այսպես նախաս ուշացուցած է Սենադի արդակին հարաբերություններու հանձնաժողովին։ Մենք չենք ուզեր, որ ՆԱՏՕ-ի տաշնագիծը գահված ըլլա Ռուսաստանի ծառայություններեն եւ սարկավորումներեն, անավելցուց Ամերիկան Միացյալ Նահանգներու օրենսդիրներու հետ հանդիպման ժամանակ։ Ռուսական S-400-ի վաճառքը Թուրքիային դարձած է վիճապանության հարց, որով Ամերիկան Միացյալ Նահանգներու կոնգրեսը պիտի թատրեցնի Անկարային F-35-ի վաճառքը։ Սինջարի ցեղասպանության 4-րդ տարելիցին մարդու իրավունքներու պաշտպանության ընկերակցության Մալատիո Քրասենյագեն ներս գազմագերբված է Մամլո Ասուլիս։ Մալատիո Քրասենյագի դնորեն Գյունել Օստուրկոդոն նշած է, որ մարդու իրավունքներու պաշտպանության ընկերակցություն եւս մեկ անգամ գտադաբարդե եզիներու ցեղասպանությունը։ Գոչկնենք, իսլամական բեդություն ահապեկչական խամբավորման գոմը եզիներու վրա հարցագումը ճանչնալ որպես ցեղասպանություն եւ հարկել եզիներու ինքնապաշտպանության իրավունքը, նշած է ան։ Այսօրվա համար նախադեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սայատ Նովայի Այանի երգը ստեղծագործությունը Լուսինե Կասպարյանի կատարմամբ։ Դեսալովագի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։